կարող է արդյոք այդ ռազմավարական դաշնակից Ռուսաստանը եւ բարեկամ երկիր Իրանը փոխարինվել Թուրքիայով, Թուրքիան կարող է դառնալ Հայաստանի ռազմավարական դաշնակից։ Իհարկե ոչ, դա նույնիսկ հարցադրում է, ես համարում եմ, որ անիմաստ է։ Ուղղակի ոչ եւ վերջ, որովհետեւ հիմա շատ-շատերը ասում են բարեկամանանք Թուրքիայի հետ, Ռուսաստանին դուրս մղենք տարածաշրջանից, այդպես զարգանանք, արևմուտքը մեզ կհովանավորի, կբռնի Թուրքիայի ձեռքը։ Հնարավոր չի, որտեղ թուրքական պետականությունը խնդիրներ է լուծում, իրենց խնդիրներն է լուծում։ Եվ օրինակ գնալով մենք կարող ենք արձանագրել, որ Թուրքիայի արտաքին քաղաքականության մեջ ուժեղանում է պանթուրքիստական ուղղությունը։ Իսկ դա նշանակում է, որ Թուրքիայի համար գնալով ավելի մեծ նշանակություն է ստանում Ադրբեջանի հետ ուղղակի կապ ունենալը, այդպիսով կենտրոնական Ասիայի հետ։